շատ էր, իրանց ուժը շատ էր, թե իրանց տեխնիկան, թե իրանց անձնակազմի քանակը, կարելի ասել մի 5-6 անգամ ավել մեր ունեցածից, մեր եղածից, հասկանում եք, մի 5-6 անգամ ավել, ես կարամ դա ասեմ, ինչ որ ես տեսել եմ։ Տանկերը այնքան շատ են, մեր անձնակազմի քանակից։ Ամենչով խփել են, էլի հրետանի, ինչ ասես աշխատել է մեր վրա։ Միտեղ նստած հույս չկար, էլի սպասում ենք դերևդի մեռնենք, ոչ մի տիպի հույս չկար։ Ու ելանք տեսանք, որ բացահայտ մի մոտ 80-90 հոգի վազում են մեր պոստի վրա։ Ադրբեջանական հատուկ ջոկատ։ 2 ժամ դիրք պահել էինք, մեր դիրք 2 ժամ մենք պահել ենք։ Հետո արդեն մենք հետ չենք գնացել, էլի, կռվում էինք։ Տեղ արդեն որ սա զոհվեցի, մնացի ես, գնացի ուրիշ դիրք, տեղ է կռվեցի։ Ժամեր տևած մարտից հետո կարողացավ զավթել հայկական որոշ դիրքեր։ Այդ մարտերում հերոսի մահով զոհվեցին կապիտան Արգիշտի Գաբոյանը, կապիտան Հովսեփ Կիրակոսյանը, կապիտան Արմենակ Ուրֆանյանը, ավագ լեյտենանտ Հրաչ Գալստյանը, ավագ լեյտենանտ Մերուժան Ստեփանյանը, սերժանտ Յուրի Փարամազյանը, կրտսեր սերժանտ Ռոբերտ Աբաջյանը, կրտսեր սերժանտ Հենրիկ Ղահրամանյանը, շարքային Աղասի Ասատրյանը, շարքային Անդրանիկ Զոհրաբյանը, շարքային Ռաֆիկ Հակոբյանը, շարքային Վիկտոր Յուզիխովիչը, շարքային Քյարամ Սլոյանը, շարքային Գևորգ Վարդանյանը, պայմանագրայինը, կրտսեր սերժանտ Վրեժ Սարգսյանը, շարքային Հարություն լեյտենանտ Բենյամին Եղոյանը, շարքային Տիգրան Աբգարյանը, շարքային Վլադիմիր Ալիխանյանը, շարքային Գեղամ Մկրտչյանը, շարքային Մովսիսյանը, ավագ ենթասպա Դավիթ Գասպարյանը, ավագ սերժանտ Ղարիբ Սահակյանը, ավագ սերժանտ Նվեր Սիմոնյանը, կրտսեր սերժանտ Ռուբեն Իսկանդարյանը, շարքային Արամ Աբրահամյանը, շարքային Ազնավուր Բալայանը, շարքային Վարդան Թադևոսյանը, շարքային Գոռ Կիրակոսյանը, շարքային Արամայիս Միքայելյանը, շարքային ընդամենը մի քանի ժամ առաջ զոհվեցին կրտսեր սերժանտ Վլադիմիր Նարինյանը և շարքային Էդուարդ Ալեքսանյանը, կամավորական Սեդրակ Ասերյանը, կամավորական Արմեն Բեգլարյանը, կամավորական ավագ լեյտենանտ Արմեն Գասպարյանը, կամավորական Մարատ Դանիելյանը, կամավորական Սերգեյ Դանղյանը, կամավորական Մասիս Թովմասյանը, կամավորական Սարգիս Խալαφյանը, կամավորական Կարո Համբարձումյանը, կամավորական Նորայր Հաջիյանը, կամավորական Համլետ Հաջոյանը, կամավորական Արմեն Հովհաննիսյանը, կամավորական Նիկոլայ Հովսեփյանը, կամավորական Սուրեն Ճարատանյանը, կամավորական Մայիս Միրզոյանը, կամավորական Եղիշե Նիկալյանը, կամավորական Դավիթ Սարգսյանը, կամավորական Գագորի փոխգնդապետ Արամ Առուշանյանը, ավագ լեյտենանտ Աշոտ Զոհրաբյանը, լեյտենանտ Տիգրան Պողոսյանը, սերժանտ Ռոբերտ Աբրահամյանը, սերժանտ Մանվել Գևորգյանը, շարքային Սարգիս Գասպարյանը, շարքային Գևորգ Գևորգյանը, շարքային Մհեր Երզնկյանը, շարքային Հայկ Մինասյանը, շարքային Գևորգ Մղդեսյանը, շարքային Գարիկ Մովսիսյանը, շարքային Հրաչյա Մուրադյանը, շարքային